Ուրեմն ինչ վերաբերում է իշխանության կողմից դրսևորված քաղաքական կամքին, որը միայն հայտարարություններով է դեռ տեսանելի, իսկ մենք գիտենք, որ նման հայտարարություններ նախընտրական շրջանում միշտ լինում են, բայց բոլոր հերթական ընտրությունները կերտվում են։ Հետևաբար ես կարծում եմ, որ նրանք ինքան էլ անկեղծ չեն իրենց ցանկության մեջ, եւ դա ընդհանրեն նախընտրական քարոշչություն է, որով փորձում են նորից կերակրել ժողովրդին ու համոզել, որ պատրաստակամ են ազատ ու արդար թափանցիկ ընտրություններ անցկացնելու։ Իհարկե ուրախ կլինեն, եթե սխալվեն, ուրախ կլինեն, բայց ոչ, ոչ, ես կավարտեմ հետո, բայց կարծում եմ, որ փորձը ցույց է տվել, որ առ այսօր նման խոսքերով մշտապես գնացել են ընտրությունների, և ընտրությունների արդյունքները կերծվել են, բռնություններ են գործադրվել, և այլն, և այլն։ Ինչ վերաբերվում է ազգային ժողովի ցուցակներին, նույն վերադառնամ այդտեղ, ուրեմն մեզ համար իրոք էական չի, թե ով կմտնի ազգային ժողով։ Մենք 4 տարի պայքարում ենք երկրում օրինակատ իշխանություններ հաստատելու համար, և նաև այս ընտրություններին, եթե մենք հասնում ենք այդտեղ, և այդ իրադարձություններ տեղի չեն ունենում Հայաստանում, որոնք կարող են կանխել հերթական ազգային ժողովը, ուրեմն մեզ համար առաջնայինը իրոք օրինակատ իշխանությունների հաստատումն է, և դրա համար է, որ մենք հիմնականում պիտի պայքարենք։ Ուրեմն ինչ վերաբերում է համամասնական, հա, ուրեմն մենք ողջունում ենք, շատ առնվազն կարծում եմ ժպիտ կառաջանա բոլորի մոտ, եթե դա անկեղծ եք ասում, ես զարմացած եմ։ Միայն անձերով կարելի է համեմատել ամբողջ ազգային ժողովի կազմը և հայ ազգային կոնգրեսի կազմը, որակապես շատ մեծ տարբերություն իրոքուտ հայ ազգային կոնգրեսի, և դա կարծում եմ նույնիսկ վիճելի չի, և 100%-անից համամասնականի դեմ է հանրապետական կուսակցության տրամադրությունները, խոսում են ուղիղ այն մասին, որ եթե անցնեն այդ համակարգին, ուրեմն հնարավորությունները իշխանությունների շատ ավելի նվազեն լինելու, ընտրատեղամասերը այն չակերտավոր որակներով չեն կարողանալու վերահսկեն, որտեղ կրիմինալը և առանձին հեղինակություններ հնարավոր է, բայց այդ քանակով չեն կարող մտնել։ Ուրեմն ասեմ, որ Երևանի ավական ընտրությունները միայն համամասնական ընտրակարգով անցկացրեցին, այսինքն մենք այդ դեպքում էլ հաղթեցինք, մեծամասնություն ձեռք բերեցինք, ես իհարկե Հայաստանի կոնգրեսին կոնկրետ նկատի չունեի ռեսուրսների մասին խոսելով, որովհետև իրականում հայ ազգային կոնգրեսը ունի ռեսուրսներ, և շատ դրական եմ համարում, որ վերջին մի տարվա մեջ բոլոր քաղաքական գործընթացների մասնակցում են, ես պիտի ասեմ, որ այն քաղաքական իրենք չէ, նկատի ունեմ քաղաքական ընթացներ որպես քննարկումներ, ես նկատի չունեմ դրությունները, իսկ այն քաղաքական ուժը կամ գործիչը, որը միայն քննադատում է, որևէ կոնստրուկտիվ առաջարկ կամ ծրագիր չի ներկայացնում, իսկ հայ ազգային կոնգրեսի դեպքում մենք տեսնում ենք, որ կան այդ առաջարկները, ես կարծում եմ, որ այդ ուժերը ձանձրացնում են և հասարակությանը, և մնացած ուժերին։ Այսինքն Երևանի ավական ընտրությունները ցույց տվեցին, որ դա բնավ այդպես չէ, այսինքն մենք մեր հույսը միայն չենք դրել մեծամասնական ընտրակարգի վրա, բայց այո, մենք կարծում ենք, որ տեղերում այդ պատգամավորները, ես տեսնում եմ նրանց աշխատանքը, և կարող եմ ասել, որ շատ կապ բնակ չի հասարակ քաղաքացիների հետ, շատ մեծ է, և շատ հարցեր իրենք բարձրացնում են, և ազգային ժողովում, և լուծումներ են տալիս։ Ինչ վերաբերվում է
այն երկխոսությանը, որի մասին կարծիք կա, որ չկայացավ Հայաստանի կոնգրեսի եւ կոալիցիայի միջեւ։ Ես կարծում եմ, որ դա կարացել է, որովհետեւ մենք անվերջ արդեն երկխոսում ենք, մենք լսում ենք իրենց, իրենք են լսում, այսինքն ես կարծում եմ, որ միայն այդ դեպքում են ծնվում իրական գաղափարները եւ այդ դեպքում են իրականացվում այդ գաղափարները։ Մենք միայն խոսքով չէ, ես ուզում եմ դրա մասին ապանա խոսել, որ ասում եք քաղաքական կամքի մասին խոսվում է, բայց մեր երկիրը տարբերվում է այլ երկրներից նրանով, որ միջև ընտրությունները կան խավ, սկսում են խոսել ընտրակեղծիքներին, եթե ուրիշ երկրներում ընտրություններից հետո են դրա մասին խոսում, եթե դա ընդհանրապես լինում են ընտրակեղծիքներ, մեր երկրում կան խավ, սկսում են դրա մասին խոսել, այսինքն վատատեսական դրամատրությունները հասարակության մեջ, ես կարծում եմ մենք բոլորս պիտի նպաստենք, որ ես էլ հակադարձվեմ, ուրեմն երբ նախորոք է խոսում ընտրակեղծիքների մասին, ամեն դեպքում հույս է հայտնվում, որ հույս ունենք, որ այդպես չի։ Այո, մենք պիտի ոչ միայն հույս ունենանք, այլ բոլորս մեր տեղում նպաստենք, որ պիտի կարողանանք ընտրությունները լավ կազմակերպել։ Ձեր նկատմամբ, բայց շատ բնական եմ համարում, որ դուք այդպես պիտի ասեք, բայց փորձը երկար տարիներ ցույց է տալիս, որ այլևս մեզ հերթական բոլոր ընտրությունները կերտվում են, եւ իշխանություն ունենալով եւ իշխանական ռեսուրսները օգտագործելով եւ կրիմինալ ռեսուրսները, որոնք բավականին մեծ են սափրագլուխներին, ով իսկ ես դրա ականատես եղել եմ 2000 թվականին, եւ ինձ շատ դժվար է համոզել, որ հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ պատրաստ է իշխանությունը զիջելու կամ չզիջելու, ուղղակի թափանցիկ ընտրություններ անցկացնելու։ Հակափաստարկեց համաձայն եք, որ մենք 100% համամասնականի խնդիր են չունենք հանրապետականը քաղաքապետի ընտրության ժամանակ հաղթել։ Նախ եկեք չհամեմատենք ավականու ընտրությունները ազգային ժողովի ընտրությունների հետ։ Չէ, ինձ համար դա անհամեմատելի բան է, դա նույնն է, ինչ որ նախագահականի հետ համեմատում։ Եվ երկրորդը, դուք պիտի պնդեք, որ դա արդար թափանցիկ ընտրություններ են, ես պիտի պնդեմ, որ ոչ, դա այդպես չի եղել։ Օրինաց երկիրը երբևիցե չէր կարող ընդհանրապես ձայն հավաքել, հատկապես 2008 թվականից հետո, բայց ինչպես տեսնում եք, նրանք որոշակի ձայներ հավաքեցին։ Գիտեք, նրանք շատ կազմակերպված հիմա էլ են աշխատում։ Դա հանրապետականի հաշվին է կատարվում։ Ես ձեզ հետ համաձայն չեմ, բնական է, ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ այս նախընտրական պայքարում բոլոր ուժերը, նույնիսկ այդ անառողջ մրցակցությունը իշխանապետությունների միջև, մենք ուզում ենք, որ այլևս բացառենք, որովհետև իրականում, եթե մենք կարողանանք այդ առողջ մրցակցությունը ապահովել, իսկ դրա համար ես, դուք, բոլորը, հասարակությունը, բոլորը պիտի պատրաստ լինեն, դրա համար մենք… Համամասնականում է հավաքվում։